Ես երկու հարցուն եմ։ Առաջինը, Ռուսաստանի նախագահի երթմնակալության արարողությանը ձեր չմասնակցելը հնարավոր է կապված է նաև այս ասուլիսի հետ, իսկ որն է լինելու ձեր զբաղվածությունը Մոսկվայում մայիսի 9-ին կայանալիք զորահանդեսի օրը։ Եվ երկրորդ հարցը, Երևանը մտադիր է վերանայել Ռուսաստանի հետ հեռուստալիքների հեռարձակման մասին միջ կառավարական համաձայնագիրը։ Կա դրված հարց արդյոք հանրային մուլտիպլեքսից ռուսական հեռուստալիքները հանելու հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, ես նախորդ տարի մայիսի 9-ի միջոցառմանը մասնակցել եմ և չեմ կարծում, որ ամեն տարի պետք է մասնակցեմ։ Ես չեմ էլ հիշում այդպիսի պրակտիկա, որ Հայաստանի Հանրապետության որևէ ղեկավար ամեն տարի մասնակցել է մայիսի 9-ի միջոցառմանը, կամ որևէ երկրի, չեմ կարծում, որ մի քիչ տարօրինակ կլինի, որ ասենք ամեն տարի Հայաստանի Հանրապետության ղեկավարը մասնակցի մայիսի 9-ի շքերթին։ Ինչ վերաբերվում է երեկ այսօր, այո, կարող է նաև կապ ունենալ, տեսեք վաղը ես Եվրասիական տնտեսական միության բարձրագույն տնտեսական խորհրդում նախագահում եմ և դեյուրը պետք է ընտեղ լինեմ, և դա իմ աշխատանքի մասն է, սա էլ է իմ աշխատանքի մասն է, ինչպես խոսեցինք, որպեսզի նաև այս հաշվետվության կամ երկխոսության գործընթացը, դապես ես աշխատում եմ երկու ամիսը մեկ այս ցիկլը ասուլիսների պահել, որպեսզի նաև լրագրողներին և հանրությանը այս հարցեր տալու հնարավորություն տամ, և դա է, ինչ վերաբերվում է հեռուստատեսությանը, դե դրա այդ կապված խնդիրները կարծում եմ ձեզ հայտնի է, մենք ինչ ենք ակնկալում ենք, որ այդ հեռարձակումները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության պետական կարգը հարգեն։ Կարծում եմ ինչ-որ անհավանական բան չենք ուզում։ Մանավանդ, որ չեմ պատկերացնում, որ ասենք օրինակ նույն Ռուսաստանի Դաշնությունում հնարավոր է այնպիսի հեռուստատեսության հեռարձակում, որը ասենք նույն պարապաշարով խոսում է Հայաստանում հաստատված պետական կարգի, կառավարության, պետության մասին, նույն պարապաշարով չէ, դրա 5%-ի չափով խոսեն ու հնարավոր լինի դա Ռուսաստանի Դաշնությունում բան անել, շարունակի եթերը, թե չի կարա տենց բան լինի ուղղակի, բացառված բան է։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք և պայմանագրից էլ դա բխում իմ միջայլոց կնքված, որ խնդրում ենք հարգալից վերաբերմունք Հայաստանի Հանրապետության և նրա շահերի նկատմամբ։ Մենք հաշվի առնելով նաև մեր երկրների բարեկամական հարաբերությունը, պատրաստ ենք մի անգամ խնդրել, պատրաստ ենք երկու անգամ խնդրել, երեք անգամ խնդրել, չորս անգամ խնդրել, հինգ անգամ խնդրել, վեց անգամ խնդրել, յոթ անգամ խնդրել, հետո մի անգամ պահանջել, երկու անգամ պահանջել, երեք անգամ պահանջել, չորս անգամ պահանջել, հինգ անգամ պահանջել, վեց անգամ պահանջել, յոթ անգամ պահանջել, և եթե յոթերորդից հետո էլ այդ պահանջը արհամարվի, ուրիշ տարբերակ չկա, պետք է անջատվեն այդ բոլոր հեռուստատեսությունները Հայաստանի Հանրապետությունում, պետք է չհեռարձակվեն։ Գեղարվեստական գործ է սա, սա գեղանկար չի, չէ, սա օրակարգը քաղաքական ծրագիրն է, որը պետք է իրագործվի։ Ես ձեզ ավելին ասեմ, այդ խնդրանքները չբավարարել դեպքում բացառում եմ, որ այդ հեռուստատեսությունները, ոչ միայն հեռուստա, ռադիո, չգինեմ, որևէ ռեսուրս, ընդ որում որև է երկրի, բացառում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կարող են շարունակել իրանց հեռարձակումը։ Ոչ թե ասում եմ կարող է չհեռարձակեն, ասում եմ բացառում եմ։ Մենք ոնց որ արդեն այն 7+7 անգամը խնդրել ենք, ու ոնց որ թե արդեն 7+7
հինգ անգամը պահանջել ենք, երկու անգամ էլ կպահանջենք, չեղավ, ուրեմն խնդրում եմ ես գլխից բոլորս արձանագրենք, թե ինչ ա լինելու հաջորդ քայլով։